Երևանը հյուրընկալել էր Mixed Fight-ի 43-րդ մրցաշարը։ Այս անգամ այն անցկացվում էր հեղինակավոր Վան Չեմպիոնշիպի հետ համատեղ։ Մրցաշարի անցկացմանը աջակցել է ՀԱՕԿ նախագահ Գագիկ Զարուկյանը։ Երեկոյի ընթացքում կայացավ երկու սուպերմենամարտ։ Նախ 59 կիլոգրամ քաշային Նարեկ Ավակյանը ժամանակից շուտ հաղթում է Իրանը ներկայացնող Սեյիդ Ամբազին։ Մեր մարզիկը նկատելի ուժեղ էր մրցակցից և երկրորդ ռաունդում նրա ուժգին հարվածներից հետո մրցավարը դադարեցնում է մենամարտը։ Իհարկե շատ ավելի հնարամիտ գտնվեց այստեղ Ավակյանը, ու տեսեք, կարողացավ մնալ վերևում։ Նարեկը շատ հարմար դիրքում է և առավելագույնը 40 վայրկյան հետո իրանցին այլ և վերջ մենամարդն ավարտվածը։ Տպավորիչ էր նաև 59 կիլոգրամ քաշային Վարդան Ասատրյանի հաղթանակը։ MMA-ում 13 հաղթանակ տոնած մեր փորձառու մարզիկը մրցում է ոչ պակաս փորձառու Միխայել Մախերոյի հետ և առավելության հասնում կոտրող հնարքով։ Ուրավորում ենք Վարդան Ասատրյանի ժամանակին շուտ կոտրող հնարքով գեղեցիկ հաղթանակի հասնելու համար։ Ես չէի ցանկանում հաղթել այս ձևով, ուզում էի հաղթել նոկաուտով, բայց էմոցիաներս գերիշխեցին։ Վնասվածքի պատճառով 2 տարի մենամարտ չէի անցկացրել և շատ էի ցանկանում խաղալ մրցակցիս հետ։ Ամեն դեպքում հաղթեցի և դա կօգնի վստահությունս վերականգնելու հարցում։ Երեկոյի ընթացքում նաև գոտու մենամարտ է, այն թերևս ամենակարճն է դառնում Mixed Fight-ի պատմության մեջ։ MMA-ի 86 կիլոգրամ քաշային կարգում գոտին վիճարկում են Արման Սահակյանն ու Նիամ Խարիզին։ Մեր մարզիկը կայծակնային արագությամբ նետվում է գրոհի և արդեն 6-րդ վայրկյանում նոկաուտի ենթարկում մրցակցին։ Գեղեցիկ մենամարտեր էր նաև Կամեկի գերծանր քաշայինների պայքարում։ Այստեղ 4 մարզիկներ օլիմպիական մրցակարգով որոշում են հաղթողին։ Երեկոյի ընթացքում 2 հաղթանակ է տոնում ու Վան Չեմպիոնշիպում մասնակցելու հնարավորություն ստանում Ռուսաստանը ներկայացնող 39-ամյա Սերգեյ Կոպաչևը։ Շատ լավ անցավ մրցաշարը, իրոքից շատ հանդիսատես կային, շատ լավ հաջող մենամարտեր էր, մարզիկները շատ լավ պատրաստված էին։ Գագիկ Զարուկյանը, ճիշտ է, մեզ շատ աջակցել է այն ամեն առաջի օրվանից, որ մենք արել ենք այստեղ Mixed Fight-ի մրցաշարերը, և մինչև այսօր աջակցում է ամեն հարցով, ինչ որ ուզում ենք։ Այսօր իր ներկայությունը մեր մրցաշարում մարզիկներին ահագին ոգևորում է։ Mixed Fight-ի հոբելյանական 50-րդ մրցաշարը նույնպես կկայանա Հայաստանում, այն նախատեսվում է արդեն 2022-ի փետրվարին։ Արամ Մանուկյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն,